Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի ծառայողների կողմից բացահայտվել են ընտրակաշառք տալու, ստանալու, բարեգործության արգելքը խախտելու և անձի ընտրական իրավունքի ազատ իրականացմանը խոչընդոտելու հերթական դեպքերը։ Մասնավորապես, պարզվել է, որ Ուժեղ Հայաստան կուսակցության թեկնածուի կազմակերպմամբ մի շարք անձինք օրենսդրական արգելքի պայմաններում տվել են Լոռու մարզի մի շարք ընտրողների բնակարանների վարձավճարները։ Խմբի անդամները բացահայտումից խուսափելու և իրենց գործողությունների հետագծելիությունը նվազեցնելու նպատակով օգտագործել են միջնորդավորված անձանց և նրանց պատկանող ավտոմեքենաները, գումարները տրամադրել են հիմնականում կանխիկ եղանակով։ Դրանց ստացման և բաժանման գործընթացում ներգրավել են իրենց հետ փոխկապակցված ընկերությունների աշխատողներին ու նրանց շրջապատի անձանց։ Իսկ դրամական միջոցների շարժի վերահսկումը դժվարացնելու նպատակով ծրագրել են ֆինանսական գործառնությունների համար օգտագործել ռուսական բանկային քարտեր։ Ես հասկանում եմ, ստե այդ հիմա սուկայությունը, ընկերոջ։ Ապրես։ Հարցը էդի չի, ցավոտ ամ, ես երեկ ստե, ասենք, այն թղթի բաժկով 20 հազարանոց ուղարկել եմ տաշիր, բրատ, արցախցիների համար։ Ես ամեն օր, ամեն ամիս այդքան փող ենք ծախսում։ Նորից եմ ասում, հարցը էդի չի։ Բայց մենք, նայ, մեզնից սնվում է, որ սա դա տղա կա, մենք գիտենք իրան։ Կպե ժողով ինա գնում։ Կպե միջից մարդ կա, նկարում ղրկում, ասում է, ախպեր իրան հաց եք տվել, տուն եք տալի, բրատ, կուրս եք սրանից։ Կանգ անելա կուրս, սաղ կուրս ենք։ Բայց հիմա ես գնամ իրան ասեմ, էլի դու էլ մեզնից սնունդ չես տանում, քոսանքի բայց Արա, այդ բաները ճիշտ են, զաբիսմաբիշները։ Որ ճիշտ է, լավ ենք անում, արա, փող ծախում։ Կյանք կա, տենց, արա, փող այ, եթե դե ճիշտ է, ինչ կա։ Էս 2 միլիոն կտաս։ Ախպեր, ես դու բերինք, ինչ ես ուզում։ Ոչ է մարդը պետք որ փոխանցենք վրան։ Արա, ամա, դրոշ չեղնի։ Իսկ որ բանկ փոխանցվի, ոնց Իսկ որ այդ մարդ ստանա։ Բանկ բջելի մարդը վրա։ Կամ ռուսական, եթե բանը կամ անձի ոսկեր։ Խոսանք, այդտեղ է ռուսական շարք, խոսանք, Ոսկե, եթե даже քեշը տալիս է, դուք գիտենանք, որ այդ մարդը ռազմական է, ձեն քանը, տանկեր կա, Ղարաբաղցի քո բերանը, դու 80-ից տվի մեկն 110, սաղ կյանք ուր անցնի, պատմի Բայց խնդիրն է դա, դրա դե փող։ Հեր այսօր դա հիմա կարող է։ Հա։ Փոխանցենք Դավոյին, բարեգործական։ Դավոն տանտի է։ Դոնոն է մեկ տանտեր, անք 500 000, անք 100 000, անք 5։ Բայց եմ գոր էդի մեկը նկարեց։ Կամ գնաց ասի այդ։ Ինքն էլ կեսն բերում, կեսն կես։ Ախպեր խո այդ մա չէ։ Բռնեց, ոնց իշխես ես չեմ։ Տանտիրվը տան լեջ գիտենան, դու դեղ տաս իր գնացող, տուն ուր անց մտնիս, սիս ախպեր։ Ինաս ինչ կա, իդ միտ մա դվիժենի, բայց ախր ախպեր կեսը բերան, էլի երկրորդ օրը տանտերն է, դու տուն տվել հարցը։ Կրնասիս որն է։ Տանտեր է ոնց միջից կա խոսքի, նմ գտու Նատալիային տանից բիրդան փող տաս, սինք հետվե դեմա գիկան խոսքին սինք բերին։ Նատալիայի տան ապրողին պիտի տաս, մեկի տան տիրոջ տաս, իդ մը ջոգիս որն ինչ պազդա է։ Արա, վախենամ սուցակ լը ուզեմ։ Ղարաբաղցիք լը մուխան։ Սգոն ընձ փող տվեց են դրանը խնդրում։ Իմ արև։ Ախպեր տան վարձի էր։ Հայ, երեկ ընձ գցեր, ախպեր, մի հատ կարտոշկա, չգիտեմ, 4060 կիլո, 568 հազար կարտոշկա։ Այդ փողան որ շտը վերոս, ախպեր, ես տանք Վարոյի անունից, եկել ամիսը, ուրիշ մարդ, այդ մարդն է, որ կապ չունի, դրսի մարդը։ Թավիրից ես վերում։ Դե, իրանց վերում պետք է։ 2 միլիոն 608։ 2 608։ 608։ Ասում է, 58 անգամ ասին ախպեր։ Ծայր աստիճան ուշ։ Դե հայկական կուրս է թվեր, ախպեր։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ և վարութային այլ գործողություններ։